մեր դռնից այն կողմ խորհրդային Հայաստանն է, դուրս են գալիս մեր նոր Հայաստանն է, այսպես ասած, ստեղ տենց իմիտացիա ենք ստացել փողոցի, որ տենց դեպի առաջնորդումը մեզ դեպի ակումբ, դուրը բացվում է եւ դուք հայտնվում եք մի ուրիշ աշխարհում։ Մենք փորձում ենք ստեղծել ժամանակի մեքենա։ Մարդը, երբ որ փողոցից մտնում է մեր մոտ, վիզուալ պիտի չտեսնի, թե դրսում ինչա կատարվում։ Այն Երևանը, որը մենք կորցրեցինք 80-ական, 70-ականների եւ բոլորի հուշերում է մնացել, այդ թվում նաեւ իմ, հիմա մենք փորձելու ենք դա իրականացնել, որովհետեւ չի կարելի միայն լուսանկարներում եւ հուշերով ապրել, հիշել քրոնիկաներ, նայել ֆիլմեր, դիտել վայ մեր Երևանը ինչ լավն էր, ոնց փոխվեց, չգիտեմ։ Շուտ իհարկե Սովետական Միությունը անթերի երկիր չէր, լիքը նաեւ թերություններ կան, բայց այդ ամեն ինչը չի կարելի ուղղակի տենց հիմա ասես կտրել, ասել մենք տենց երկիր չենք ունեցել, սերունդ կա, որ իրան լքված ազգում, լքված ազգում ինչ առնում է, որովհետեւ ինքը իրար օտարված ազգում մեր քաղաքում, այսինքն որ գալիս աս իջնում է Երևանի կենտրոն, իջ մանկության, պատանեկության Երևանից ոչինչ ինքը չի տեսնում։ Իսկ մարդը երբ այն կոմֆորտնի միջավայրում զգում, երբ որ ինչ որ կապում է անցյալի հետ, չէ՞, հուշի հետ, ասենք մեր ակումբի յուրօրինակությունը նաև դրա մեջ է, որ ամեն ինչ կարելի է այստեղ ձեռք տալ, ապակու հետևում չի գտնում, թանգարանային ֆորմատի մեջ չի։ Այսինքն ես հիմա այս բաժակը, որ ստեղ ցուցադրված է, իրանով կարող են հյութ խմել, օղու բաժակով օղի խմել կամ կոնյակ վայելել, ես հայտնի ռեստորանների հետ սպասքով ենք մենք սպասարկում, պատառաքաղը, դանակը, ամեն ինչ, ամենատարածված բառը, որ գալիս են եւ մեր հյուրերը ասում են, առաջի բառը՝ վայ, մեր տանը սրանից եղել է, վայ տատիկիս տանը, վայ պապիկիս մոտ, մարդիկ կարոտ են։ Կարոտ են ոչ թե պարտիական այդ ժողովներին, Ստալինին, Լենինին, այսինքն շատերը շփոթում են, որ ինչ որ սա, ինչ որ կարող քաղաքական, ոչ, սա պատմություն է։ Սա պատմություն է եւ ես միշտ ասում եմ, սա իմ մանկության վերարտադրությունն է։ Ես շատ լավ մանկություն եմ ունեցել, եթե մնացածը կվիճեն իմ հետ, որ չէ, հիմա ավելի լավ է, դա իրենց խնդիրն է, բայց ես միշտ կրկնում եմ, եկեք համատենք խորհրդային շրջանի մուլտիկները, բան մուլտիպլիկացիոն ֆիլմերը եւ հիմա մենք ինչ ենք ցուցադրում հեռուստատեսությամբ։ Ուշադրություն, ուշադրություն, տոնահանդեսը սկսվում է հեղափոխության առաջնորդ Վլադիմիր Իլիչ Լենինի անունը կրող հրապարակում։ Դա հիմա մենք մտնում ենք Իլիչի սենյակը։ Ես եմ միաց, մեր մոտ նույնիսկ միացումները հոսանքի բոլորը օրիգինալ սովետական էս, իրանք ինձալուց շատ հարմար են, ասենք այսպես կոպիտ են, բայց շատ հարմար են։ Ստեղ մեր միջոցառումներն են անցկացում, շատ մարդիկ ստեղ ծնունդներ են նշում, արդեն մի քանի տոնց ունեցել ենք։ Մեր հեռուստացույցը ժամանակի մեքենա, որ եւ ցուցադրումա, օրինակ հիմա սա Մոսկվայի գումի սպասարկման հետ կապված վավերագրական ֆիլմ է։ Այստեղ բոլոր Իլիչներն են մեր, Բրեժնևը, Լեոնիդ Իլիչ, Վլադիմիր Իլիչը, մի քանի օրինակից, Միջալուս Բրեժնևին բան Ղարաբաղից եմ գնել։ Իսկ ես մասում շատ հետաքրքիր լուսանկարներ կան, այս հատվածը բանվոր դասակարգին անվիրված, Փարք բանվոր դասակարգին։ Այստեղ խորհրդային խոհանոցն է, շատ հետաքրքիր գինք ունենք, Արմյանսկա կուլինարիա։ Սա իմ տատիկից մնացած գիրքա եւ տատիկս շատ լավ խոհարար է։ Օրինակի ստեղ լուսանկար կա, ինչ որ ձուկա եփված եւ եթե ուշադրություն դարձնեք, այս նույն բոլորը, այս նույն ռեստորան բաներով է, սպասկով է ցուցադրված։ Նա մենք ունենք նաեւ այս սոուսնիցան, ունենք այս աղամանները, եթե մեր հյուրը եկավ, ինքը ցանկություն ունեցա մեկին մեկ ունենա այդ լուսանկարը պատկերված, մթերքը թարմ վիճակով։ Շատերը կատակում են, ասում են ձեր ուտելիքներ աս սովետական ժամանակաշրջանից մնացած։ Հարուստի տներում են, այսպես ասած, սա չեխական կաֆելա, ինքը շատ որակով է։ Մենք ստեղ նաև ես մեր բան ունենք աշխատող Դոնբաս ձերքեր չորացնելու ապարատներ, ու շատերը երիտասարդները գալիս են, ասում են՝ ոնց այն ժամանակ sense բաներ եղել։ Տղամարդկան զքան sense մարդ գեղեցկատես աղջիկա դիմա որ միած բոլորը քիշեն նմանատիպ լուսանկարներ սովետական ժամանակ ոշտակարների գուտկաներում, հենց Սաբրինան էր, հիշում եմ դեն Սամանտա Քոքսը, Բաբինի մագնիտոֆոնը, որը միացնենք, կարող ենք հեսա անկան դրել իր ձայնը։ Thank you.
Elton John-ն է երգում։ Եվ պատկերացեք, որ 50 տարեկան է ինքը, գերմանական է, գրունտիկ, եւ այդ գերմանացիք դե գիտեք, որ որակից ամբողջ աշխարհում հայտի է։ Անթերի աշխատում է, ասենց ասեմ։ Եվ շատերը գալիս են ասում, նայեք, այդ ձայնը ինչ լավ որակով, աստեղ բասերը, բաները հատուկ այդպես քարքավորման բանը կոճակներ ունի։ Այստեղ մեր սովետական բնակարանն է, էլեկտրիկը կարողացավ այնպես անել, որ հին հեռուստացույցը կարողանում է ցույց տալ, օրինակ մենք սխում ենք եւ Արադ 73-ի խաղն է սկսվում։ Ընդանք մեր սովետական չեքի խանութ, այսպես ենք մենք իր անունը դրել։ Ցուցափեղկերում դուք կտեսնեք մեր հավաքածուի հետաքրքիր նմուշներ են, հարթուկ, ֆեներ, ռադիոներ, իրանց անձնագրերով, տուփերով։ Հասանք մեր ամենահետաքրքիր ստենդերից մեկին, մեր բարձանքը հայկական կոնյակը, սովետական ժամանակաշրջանի արտադրված։ Ստեղ նաև 68 թվի ունեն գետաշեն գինի արտադրված։ Այս հատվածը ավելի շատ նախատեսված է մեր հյուրերին ինչ-որ փոքրիկ հուշանվեր այստեղից գնելու հնարավորություն տալու համար, քանի որ մենք ստեղ ցուցադրել ենք Ոնինանկի համար, շատերը կհիշեն Տրայնոր Ադիկալոնը։ Հիմա արտադրվում է սա նույն գործարանի կողմից, նույն հոտով, բայց արդեն հիմա այս օրերում, եւ մենք իրանց վաճառքի ունենք եւ հատուկ այնպես պայմանագիր ենք կնքել այդ ֆիրմայը, որ իրանք մեզ մատակարարեն այս ամեն ինչը, եւ բացի դրանից մենք ցուցադրում ենք օրինակ նույն Սաշա Օդիկոլոնի հիմիկվա տարբերակն է, եւ սա օրիգինալ սովետականն է, եւ որ մարդիկ կան, որ նույն հոտն է, թե չէ, այդ մարդը որ եկավ առաջի գործը, որ ինքը առաջ գնելուց առաջ, հատ կսեց տեղ, իր այդ մի ժամ նստեցինք, թեյ խմեցինք, շփվեցինք, այդ մի ժամ հետո քաշեց ինձ, տես լավն է, ասում է, հոտը չի անցել։ Հիմա ես ձեզ կցուցադրեմ մեր ամենամեծ հարստություններից մեկը, քանի որ այս ատրակցիոնները ես ասացի 40 տարեկան են մոտ իրենք։ Սա հայտնի բասկետբոլն է։ Օրինակ գցելուց միշտ պետք է վստահանաս, որ կոպեկը գնա, սա էլ է շատ հետաքրքիր խաղ։ Հիմա արագ, ով արագ, ես թվեր են, այդ ձեր կողմից թվեր կան, այդ փոսիկների ձեր, դա ձեր կողմ թվերն են։ Հիմա ով արագ սխմում է, ինքը կարող է, հետո արդեն առաջին գոլը խփեցիք։ Սա լեգենդար Մարսկոյ Բոյնա, որ ամբողջ երեխաները սովետական միության շատ էին սիրում խաղալ։ Մենք մեր ամբողջ բուֆետի փողերը, որ մեր ծնողները տրամադրում են, պետք է դպրոցում սնվել, շատ հաճախ այդ ատրակցիոնների գնում էինք, այգիները սա ատրակցիոնների մեջ էինք, ոնց որ ասած, այսպես ծախսում, լցնում ենք։ Մենք ունենք բակային հատված, մեր մեքենաներն են ստեղ կանգնում։ Հիմա պատկերացրեք այս մասը ամբողջ գարնանը ինքը դառնալու է, այնպես ոնց որ ուզում եմ փոքր հաղթանակ զբոսայգի նման ինչ-որ տեղ լինի, եւ ստեղ սրճարան է կլինի, եթե բաներով, հովանոցներով։ Ուզում ենք երեխեքի համար լիքը ստեղ տեղեր սարքենք, ուրեմն վազեն, գոռան, ուրախանան, այդ կլաս խաղան։ Ես մասում ասում եմ, ինձ ես անհամբեր սպասում ապրիլ ամիսը երբ գալու, որ սկսենք այս բանույի մասը արդեն զարգացնել։ Այս ապարատները այնտեղ դրվում են, որտեղ սրանք են աշխատող։ Ուշեմ, մենք մեր ֆանտազիաների ձեռը կրակնացինք, որովհետև այդ ամեն ինչը համ ժամանակա, համ գումար է։ Բայց կարծում եմ ինքը ասած ոնց որ կղզի է, էլի, դառնալու, եթե չէ։ Ինձ այսպես էլ ապրում ենք մեր սովետական փոքր միությունում, եկա երկրից ես մնաց։